Պետական բյուջեն շաբաթվա գլխավոր թեման է խորհրդարանում։ 1 տրիլիոն 244 միլիարդ դրամից ախսեր նախատեսող բյուջեն Հրանտ Բաքրացյանի սրտով չէ։ Նախկին վարչապետը բողոքում է, որ բյուջեի նախագծում և դրա հավելվածներում եկամուտների մասին ընդամենը 6 տող կա։ Խնդրահարույց է նաև Հայաստանի մաքսային միության անդամակցությունը, որովհետև Հայաստանը ստիպված է լինելու երրորդ երկրների նկատմամբ կիրառել 3 անգամ ավելի բարձր մաքսատուրք և դրա հետևանքով ունենալու է բյուջեի եկամուտների էական փոփոխություններ։ Այս տարի համաշխարհային տնտեսությունը կզարգանա 3.3-ից 3.8%։ Ուզում եք իմանալ www.worldbank.org վերջի 15 տարում 15 տարվա աճերի մեջ 4-րդն է որպես լավագույն։ Դրա ինչն է նվազել։ Երեկ այս հարցը տալիս եմ, ինձ ասում են Եվրոպան նվազել է։ Ուսադրի լսեք, ինչ հարց ենք տվել, իսկ պատասխանեք մեր հարցերին։ Ոչ թե դուք ձեր պատասխաններով արդեն գալիս եք անկախ նրանից, թե մենք ինչ հարց ենք տալիս։ Հարգելի պատգամավոր, նկատի ունենալով վերաբերված դիտողությունները, ինչպես նշեցի, ամենակարևոր 8 կետը, որ համարեցիք, որ հասնեմ 10 րոպեիմ ասել, պետք է բոլորիդ հորդորեի դեմ քվեարկել բյուջեի ներկայացման նախագծին և դնել կառավարության հրաժարականի հարցը։ Շնորհակալություն։ 2014 թվականի բյուջեի ուղերձում պատգամավոր Նիկոլ Փաշինյանին գրավել էր հատկապես բառապաշարը. Զարգացնել, խթանել, բարձրացնել, հզորացնել, աջակցել, նպաստել, ապահովել, ամրապնդել, կատարելագործել, ընդլայնել, խորացնել, արդիականացնել, ներգրավել, բարեփոխել, վերահսկել, նախապատրաստել, շարունակել, մշակել, կարգավորել, որակավորել, որոշակյացնել, զորացնել, օժանդակել, հանրահռչակել նույնիսկ։ Ահա այն բառերը, որոնք դուք կհանդիպեք բյուջեի ուղերձում։ Հնչեղ այդ բառերը, սակայն, բյուջեի նախագծին ամենևին հնչեղություն չեն հաղորդում և այդ փաստաթղթին ծանոթանալիս հարց է առաջանում. Գործունակ է արդյոք գործող կառավարություն։ Փաշինյանը բյուջեն որակեց ուսահատ ու անողնաշար, քննադատելով կառավարությանն ու պարտավորեցնելով ընդդիմությանը։ Չեմ կարող կոմք քվեարկել մի փաստաթղթի, որտեղ ուղղակի սենց ընթացս արտանագրվում է, որ զորակոչիկների թիվը պակասել է ու շարունակելու է պակասել, աշակերտների թիվը պակասել է ու շարունակելու է պակասել, ծնունդների թիվը պակասել է և շարունակելու է պակասել։ Սա ուղղակի հուսահատ ամբողջնասար բյուջե է, պարոնակ։ Հիմա հարց կարող է ինչի, միթե այդ ամբողջ հազար քանի եջանոց փաստաթղթի մեջ մի կետ չկա, որ ինչ-որ լավատեսության թեկուս փոքր նշույլա պարունակում։ Կա մի հատ կետ, որը թեկուս մի փոքր նշույլ պարունակում է։ Այդ կետն է, որ կառավարությունը ռիսկերի մեջ հնարավոր է համարել ներքաղաքական անկայունությունները։ Ճիշտ է, ներքաղաքական անկայունությունը, անկեղծ ասած, այնքան էլ լավ բան չի, բայց երբ որ համատարած ինչ-որ մեկ ճահճային վիճակ, մարդիկ փորձում են հույս փնտրել արդեն այդպիսի տեղերում։ Այս է պատճառը, որ հանրության շրջանում այստեղ նստած մարդիկ չեն հասկանում, բայց այդ է պատճառը, որ հանրության շրջանում Շանթ Հարությունյանի և իր ընկերների գործողությունները հանրության որոշակի հատվածում շատ դրական արձագանքի է արժանանում, որովհետև մարդիկ տեսնում են, որ այս կառավարությունը, այս իշխանությունը փոփոխությունների բոլոր ճանապարհները փակում է։ Բայց սա ես ուզում եմ ասել, սա հատուկ պարտավորություն է դնում ընդդիմության վրա, որովհետև ընդդիմությունը պարտավոր է ժողովրդին առաջնորդել ոչ թե հուսահատ քայլերի, ընդդիմությունը պարտավոր է ժողովրդին առաջնորդել հաշվարկված քայլերի և բերել քաղաքացիական, տնտեսական, քաղաքական հաղթանակների։ Եվ ես ուզում եմ հավատալ, որ Հայաստանի Հանրապետությունում առաջիկայում կձևավորվի քաղաքական, քաղաքացիական ուժերի այնպիսի դաշինք, որը ի վերջո կօգնի ժողովրդին ոչ թե խոսքերով, այլ ռեալ գործերով հաղթահարել այս հուսահատության, այս հուսալկության, այս անհուսության պատը և Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին օժտել հավատով սեփական ապագայի նկատմամբ։ Փոխվարչապետին ու ազգային ժողովի փոխնախագահին դուրս չեկան ընդդիմության քննադատությունները։ Նրանք հավաստիացնում են, որ ամեն ինչ այդքան անհույս չէ, իսկ առկա վիճակի համար ընդդիմություններ ունի մեղքի իր բաժինը։ Իհարկե, չեք գտնի աշխարհում մի կառավարություն, որը քննադատության որևէ առիթ չտա։ Բայց ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ ես կարծում եմ այս տարիների ընթացքում կառավարությունը փորձել է միշտ այդ ծրագրերը իրականացնել համագործակցաբար, կոչ անելով բոլոր ուժերին քաղաքական դաշտի միասին
լուծումներ գտնել, միասին խնդիրներին անդրադառնալ եւ այլն։ Այսօր ցավոք սրտի այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ մեր կյանքում բացի բացասականից, բացի նեգատիվից, որևէ դրական, որևէ հույս, ապագայի միտված որևէ միտում գոյություն չունի։ Այդպիսի մտնոլորդում հավատացեք, որևէ մեկը, որևէ ձևով չի կարա հանգիստ և արդյունավետ աշխատել, ստեղծագործել։ Այդ իմաստով հարգելի գործընկերներ, ես մեկ անգամ եւս կոչ եմ անում, համենայն դեպս գոնե այն փաստաթուղթը, որ ներկայացված է այսօր ազգային ժողովի դատին, ոչ միայն բացասականը տեսնել, այլ նաև փորձել այդ դրականը գնահատել եւ հասկանալ այդ դրականով ինչ քայլ մենք կարող ենք առաջ անել։ Ես համոզված եմ, որ մենք հնարավորություններ ունենք, համախմբվելով մեր ռեսուրսները գնանք առաջ։ Իսկ որևէ մեկ իրեն հարց չի տալիս, եթե կա այդ հուսահատությունը, այդ հուսահատության համար քաղաքական ընդդիմության մեղք կա թե չկա։ Այդ որ 5 հոգով 15 երկ է գերքում, թե նյարդայնացնում է այն հանգամանքը, որ հայտնվել է քաղաքական և քաղաքացիական պրոցեսների լուսանցքում, և այս ամբյոնը ցանկանում եք օգտագործել ինչ-որ նոր ընդդիմադիր դաշինքների համախմբման համար։ Իսկ աստո, ինչքան ուզում եք համախմբվեք, ինչքան ուզում եք միացեք։ Ես կողմ եմ այդ համախմբումներին, բայց եթե այդ համախմբումները լինում են ոչ թե գաղապարական, նրանք ձախողված են անհաջողությունների։ Արամ Մանուկյանը կառավարության ավաստիացնում է, որ երկրի վիճակը գնալով վատանում է և բացահայտում սոցիալական բունտի բացակայության պատճառը։ Հարց եմ տալիս, եթե այդքան ամեն ինչ լավ է, ապա ինչու է այդքան ամեն ինչ վատ։ Եվ հաջորդ հարցը, ինչև ելույթս, եթե մենք ընդդիմություն ենք և չենք տեսնում ես երկրի առաջընթաց և ձեր տքնաջան աշխատանքը, ինչ կասեք այդ դեպքում համաշխարհային բանկի, Freedom House-ի, Policy Forum-ի, Gallup-ի, Forbes-ի, արժութային հիմնադրամի, Եվրոպական զարգացման բանկի և այլոնց թվերի արձագանքների մասին, ձեզ ուղղակի փրկում է տրանսֆերտների բարձր չափը, 1.7 միլիարդ դոլարը, իսկ իրականում համարյա 3.5 միլիարդ դոլարը, թույլ չի տալիս Հայաստանի սոցիալական պայթուն իրականանա։ Ձեզ փրկում է դա, որ բյուջեի չափ մեր հայրենակիցները փող են ուղարկում Հայաստան իրենց պահելու և ձեր իշխանությունը պահելու։ Ուրեմն բոլոր ձեր փող հավաքելու միջոցները անարդարացի են, ոչ մեկը հեռանկարային չի, ոչ մեկը տնտեսության զարգացման չի բերում, և ավելին, ձեր կոռումպացված ու փողասեր բնույթը չի կարողանալու առաջընթաց ապահովել ձեր երկրում։ Ազգային ժողովում 2014 թվականի բյուջեի նախագծի քննարկումները կշարունակվեն հաջորդ քարորյային, իսկ վաղը նոյեմբերի 15-ին խորհրդարանը արտահերտ նիստ է հրավիրել։ Պատգամավորները քննարկելու են կուտակային կենսաթոշակների պարտադիր բաղադրիչը 1 տարով հետաձգելու հարցը։ Սարգիս Խանդանյան, Սարգիս Բուղադարյան, Civilnet.